անհոր և որդվով և հոգույն սրբով, ամեն։ Քննեցեք դուք ձեզ տեսնելու, թե նույն հավատի մեջ եք, փորձեցեք դուք ձեզ, չգիտեք, թե Քրիստոս Հիսուս ձեր մեջ է։ Այս խոսքերով Պողոս առաքյալը դիմում է Կորինթացիներին իր Կորինթացիներին ուղղված երկրորդ նամակի վերջին գլխում։ Եվ դիմում է հրավիրելով ամենքին, որպեսզի իրենց քննեն, փորձեն իրենց և տեսնեն արդյոք ճշմարիտ հավատքի մեջ են, հասկանան արդյոք Քրիստոս Հիսուս բնակվում է նրանց մեջ, որովհետև ասում է այլապես կլինեք անպիտան։ Եվ սիրելիներ, այս հարցը շարունակ ուղղվել է բոլոր մարդկանց, բոլոր նրանց, ովքեր իրենց հայացքն են դարձրել դեպի Տերը և ակնկալել են Տիրոջից փրկություն։ Սակայն յուրաքանչյուր ոք իր հոգևոր ճամփորդության մեջ, բախվելով տարբեր իրողությունների և փորձությունների, միշտ կանգնել է հարցադրումների առջև, կանգնել է երկմտանքների առջև, կանգնել է ընտրության առջև և մտորել է արդյոք ճիշտ ընթացքով է ընթանում դեպի Տերը և արդյոք այսպիսի կենցաղավարությունն է, որ նրան պետք է առաջնորդեն իր հոգու փրկության։ Եվ քանի որ կորինթացիները մեզ նման մարդիկ էին և նույն հույզերով և ապրումներով էին ապրում, հայտնվում էին նույն անցանկալի իրավիճակների մեջ, մեղքեր էին գործում, նրանց ևս առաքյալը առաջին հերթին ուղղում է այդ հարցը մեզանից շատ և շատ դարեր առաջ, հրավիրելով, որպեսզի իրենք տեսնեն, թե արդյոք նույն հավատի մեջ են, չեն խոտորվել ճշմարիտ ճանապարհից, չեն շեղվել փրկության ուղուց, և ասում է, փորձեցեք դուք ձեզ, չգիտեք, թե Քրիստոս Հիսուս ձեր մեջ է, այլապես կլինեիք անպիտան։ Այսինքն մեր կյանքը, սիրելիներ, պիտանի է Աստուծո հայացքի առջև, եթե Աստված մեր մեջ բնակվում է։ Մեր կյանքը, սիրելիներ, հաճելի է Աստծուն, եթե Աստված է առաջնորդում մեր կյանքը։ Մեր կյանքը, սիրելիներ, Աստուծո ձեռքին շատ-շատերի համար վկայության և փրկության գործիք է, եթե դուք կարողանում եք ձեզ հանձնել Աստծուն։ Ձեր կյանքը, սիրելիներ, իսկապես դեպի փրկություն ընթացող հոգի է, որը կարող է այլոց համար դառնալ օրինակ ճշմարիտ քրիստոնեական կենցաղավարության, որը միմիայն առաջնորդում է դեպի երկնքի արքայություն, որովհետև այդ հոգու մեջ բնակվում է Աստված։ Եվ Քրիստոսի ցանկությունն է այստեղ առաքյալի շուրթերով արտահայտված, որպեսզի մենք մեր կյանքը քննենք ճիշտ այդ հարաբերության մեջ, մենք մեր կյանքը միշտ քննենք այդ համեմատության մեջ, թե արդյոք մենք մեր կենցաղավարությամբ, մեր ընթացքով պիտանի ենք Աստուծո համար, արդյոք Աստված ինքը բնակվում է մեր մեջ, թե մենք անպիտան ենք մեր հավատով, որովհետև այդ հավատը մեզ համար դարձել է պարզապես մեր շրթունքների վրա շրջանառվող մի փաստ, որով որ մենք բացականչում ենք, թե քրիստոնյա ենք, սակայն ներքուստ շատ ավելի վատն ենք, քան հեթանոսերն ու անաստվածները։ Եվ այս է պատճառը, որ առաքյալը դիմելով կորինթացիներին ասում է, որ դա ձեզ համար է, ոչ թե որպեսզի մենք զորավոր Երևան, իբրև թե մենք հավատի մեջ ամուր ենք և ձեզ այս պահին խրատում ենք և հրավիրում ենք, որպեսզի դուք ձեր հավատը փորձեք,
այլ այդ ամենը ձեր հոգու փրկության համար է, որպեսզի դուք ձեր հերթին հաստատուն լինեք եւ կարողանաք, ասում է, միաբան լինել, խաղաղություն անել եւ որպեսզի խաղաղության ու սիրո Աստվածը լինի ձեզ հետ։ Մենք սիրելիներ կոչված ենք վկայության։ Մենք կոչված ենք վկայության ոչ թե հատուկ ճիգ ու ջանք թափելով, ասելով, որ ժամը եկավ, ես գնում եմ վկայության։ Ոչ, ձեր կյանքի վկայությունը պետք է լինի յուրաքանչյուր ակնթարթը։ Ոչ թե որպեսզի դուք ձեր կողքին ցույց տաք, որ դուք քրիստոնյա եք, այլ որպեսզի դուք ինքներդ ձեզ փաստեք, որ դուք քրիստոնյա եք, որովհետև քրիստոնյան չի կարող վարվել այլ կերպ, քանի որ նրա մեջ բնակվում է Աստված։ Եվ յուրաքանչյուրի հարաբերությունները ձեր նմանների հետ մարդ եւ Աստծո արարած հարաբերության մեջ պիտի ուղղակիորեն առաջնորդվի ձեր հարաբերությունից, մարդ Աստված հարաբերությունից, որովհետև եթե դուք հաշտ եք ձեր մեջ գտնվող Աստծո հետ, դուք հաշտ կլինեք նաև ձեր նմանի հետ, եւ այդ ժամանակ այն խաղաղությունը, այն սերը եւ համերաշխությունը, որ դիրում է Աստծո հետ ձեր հարաբերության մեջ, հավատացեք, որ իր ուղին կգտնի արտահայտվելու մարդ հարաբերության մեջ։ Որովհետև եթե Աստված ձեր մեջ է բնակվում եւ դուք զգում եք այդ բնակության շունչն ու ոգին, այլ կերպ դուք չեք կարող վարվել ձեր նմանների հետ, որովհետև դուք Քրիստոսակիր եք, որովհետև դուք քրիստոնյա եք, որովհետև դուք Քրիստոսի անունն եք կրում ձեր վրա եւ այդ անվան առաջնորդելով դուք ակամա ուզեք թե չուզեք պետք է վկայեք Քրիստոսին ձեր ողջ կյանքով, որովհետև եթե Քրիստոս ձեր մեջ է, այլ կերպ չի կարող լինել ձեր վկայությունը։ Եթե Քրիստոս ապրում է ձեր մեջ, ուրեմն Քրիստոս է առաջնորդում ձեր քայլերը եւ ձեր բոլոր մղումները։ Եթե Քրիստոս է ձեր մեջ, ապա ձեզանից չի կարող բխել չարություն սիրելիներ, այլ անգամ եթե գործության մեջ հայտնվեք, անգամ եթե ինչ-որ մեկը ձեր նկատմամբ չարական գտնվի, եթե Քրիստոս ձեր մեջ է ճշմարտապես եւ դուք զգում եք նրան, դուք այդ չարության բարության կպատասխանեք, որովհետև չարիքը չէ, որ պիտի ձեզ տապալի եւ հաղթի, որովհետև դուք ունեք շատ ավելի մեծ զորավոր զորություն բնակվող ձեր սրտում, որ է Քրիստոս, որովհետև եթե Քրիստոս ձեր մեջ է, ապա որևէ ուժ եւ ուր այլ զորություն չի կարող ձեզ հաղթել, որովհետև այդ ամենը տկար է Աստծո զորության եւ իշխանության առջև, որովհետև այդ ամենը իբրև խավար պիտի նահանջի լույսի առջև, որովհետև որտեղ լույսը լուսավորում է, այնտեղ այդ լույսը մաքրում է, սրբում է, բյուրեղացնում է, այդ լույսը կյանք է պարգևում, որպեսզի յուրաքանչյուր արարած ողողվելով այդ լույսով կարողանա բարիքի իր սերմերը ծլարձակել եւ պարգևել իր կողքին շրջապատողներին բարի մտումներ։ Աստծո ներկայության պտուղը սիրելիներ բարիքն է, եւ եթե Աստված ճշմարտապես բնակվում է ձեր մեջ, ապա ձեզանից միայն այդ բարիքը կարող է բխել, արարվել եւ պարգևվել ձեր կողքին գտնվողներին։ Եվ այս է սիրելիներ պատճառը, որ առաքյալը իր ողջ տկարության մեջ այնուամենայնիվ խնդրում է, աղաչում է, որպեսզի յուրաքանչյուր կորինթացի ինքն իր հավատը քննի, փորձի ինքն իրեն եւ տեսնի վերջո ուր է իր մեջ Քրիստոս, որտեղ է Քրիստոս, եթե այդ կորինթացիները շարունակում են հարատևել մեղքի մեջ։ Մեղքի մեջ այդ հարատևությունը սիրելիներ ցուցանիշն է, ցուցիչն է, արդյոք Քրիստոս բնակվում է ձեր մեջ, թե դուք երես եք դարձրել նրանից։ Ես չասացի նա երես է դարձրել ձեզանից, որովհետև Աստված երբեք երես չի դարձնում իր սիրելիներից, իր զավակներից, իր արարածներից։
Մենք ենք, որ երես ենք դարձնում Աստծուց։ Մենք ենք, որ չենք կարողանում այս աշխարհի խաբեապատիժ տեսարանները տեսնելով խաբվում ենք, գայթակղվում ենք եւ ինքներս հեռանում ենք Աստծուց, որովհետեւ կորցնում ենք այն ճշմարիտ Աստված տեսության ճանապարհը, որը մեզ ուղղակիորեն պարսկան օրով առաջնորդում է դեպի Քրիստոս։ Մեզ հնարավորություն է ընձեռում, որպեսզի մենք տեսնենք թեկուզ եւ հեռավորության մեջ մեր մեղքերի, մեր անօրենությունների, մեր աշխարհային ցանկությունների եւ կրքերի պատճառով Քրիստոսին։ Թեկուզ հեռվում, բայց մենք տեսնում ենք նրան եւ մեր քայլերը ուղղում ենք դեպի իրեն։ Եվ որքան որ մենք ցանկանում ենք ավելիով մոտենալ Տիրոջը, այնքանով ավելի է պարզվում նրա կերպարանքը մեր առջև։ Այնքանով ավելի գործուն է դառնում Տիրոջ ներկայությունը մեր մեջ, որովհետև մենք ցանկանում ենք տեսնել Տիրոջը, որովհետև մենք տենչում ենք, մենք բաղձում ենք Տիրոջը, որովհետև հասկանում ենք, որ Տիրոջ այդ հավատի մեջ լինելն է, Տիրոջ մեր մեջ բնակությունն է, որ սիրելիներ մեզ համար հարթում է մեր կյանքի բոլոր ուղիները։ Եվ եթե մենք կարողանում ենք այդպես գնալ սիրելիներ, ապա մեր առջև բացվում է երկնքի արքայությունը իր ողջ քաղցրությամբ, իր ողջ հմայքով եւ իր ողջ գեղեցկությամբ, որովհետև երկնքի արքայությունը նրանց համար է, ովքեր Աստված տեսությամբ են ապրել իրենց կյանքը։ Երկնքի արքայությունը նրանց համար են, ովքեր առողջ են եղել Տիրոջով, ովքեր կարողացել են անգամ հայտնվելով մեղքերի մեջ, այդ մեղքերը հաղթահարել Տիրոջ ներկայությամբ իրենց մեջ։ Երկնքի արքայությունը, սիրելիներ, մեզ համար իսկապես դառնում է ճանապարհ դեպի փրկություն, եթե մենք Աստծո բնակությունը մեր մեջ ընկալում ենք ճիշտ այն առումով, որով որ Տերը իր լեռան քարոզում երանի է տալիս նրանց, որոնց մեջ բնակվում է Աստված։ Եվ ասում է, չէ, երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Երանի նրանց, որ քաղց ու ծարավ ունեն արդարության, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմածներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Երանի խաղարարներին, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Երանի ձեզ եւ ձեզ նախատեն ու հալածեն եւ իմ պատճառով ձեր մասին ամեն տեսակ չար խոսք ու սուտ ասեն։ Սիրելիներ, այս երաներիները ուրվագիծն են կամ բնութագիրն են քրիստոնյայի կյանքի, որովհետև քրիստոնյան իր բնավորությամբ, իր կեցվածքով, իր ամբողջ ներքինով եւ արտաքինով պիտի այդպիսին լինի, եւ որպեսզի Աստված ավելիով բնակվի նրա մեջ, նա պիտի կարողանա ընթանալ դեպի Աստված, հետևելով ճիշտ այդ երաներին։ Եվ եթե նա հետևում է այդ երաներին, իսկապես նա ի վիճակի է, ինչպես առաքյալն է ասում, ողջունելու կողքինին խաղաղության սուրբ անկույրով, որովհետև եթե դու կողքինի հետ չես կարողանում հաշտ եւ համերաշտ լինել, եթե դու նրան չես կարողանում նույնքան արժևորել, որքան որ քո անձն ես արժևորում եւ բարձրացնում Աստծո հայացքին եւ մարդկանց առջև, ապա դու չես կարող երբեք խաղաղության այդ ողջույնը փոխանցել։ Եվ ամեն անգամ, երբ մենք մեր տաճարներում հասնում ենք պատարագի այդ հատվածին, երբ պետք է միմյանց ողջունենք այդ խաղաղության ողջույնով եւ համբուրենք միմյանց, որքան ծանր է այդ բեռը, երբ մտածում ես, որ կա մեկը կամ ոմանք քո կյանքում, ում նկատմամբ դու
չարիք ես գործել, արդար չես գտնվել, ում նկատմամբ դու չես կարողացել իսկապես սիրալին լինել իբրև քրիստոնյա եւ նորանոր առիթներ ես փնտրում, քո մեջ անգամ ուժ չգտնելով, որպեսզի Աստված քեզ հանդիպեցնի նրանց հետ եւ դու կարողանաս քո հայացքը խոնարհեցնել եւ նրանցից ներողություն խնդրել։ Սիրելիներ, այս մտորումների մեջ մեր աղոթքը պետք է լինի, որպեսզի Աստված մեզ երբեք չլքի, որպեսզի մենք երբեք չհարատենենք մեր մեղքերի մեջ, որպեսզի մենք երբեք չկորցնենք Աստված տեսության այդ սուրբ զգացումը, որը ոչ միայն մխիթարում է մեզ, այլ զորացնում է, որպեսզի մենք կարողանանք քայլել արդարության և ճշմարտության ուղիներով դեպի Աստված։ Ես աղոթում եմ, որպեսզի Աստված ձեզ հնարավորություն ընձեռի, որ դուք միշտ այդ քննության մեջ լինեք ձեր հավատքին, որպեսզի միշտ փնտրեք մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին ձեր կյանքում եւ վախենար, սարսափեք եւ զգան, որ ձեր մեջ տկարանում է Աստուծո ներկայության զգացողությունը, որովհետեւ սիրելիներ, դա սարսափելի ապրում է, որովհետև անդրադառնում և գիտակցում եք, որ Աստված այլևս ձեր մեջ չէ, բայց ոչ թե իր կամքով, այլ ձեր իսկ ցանկությամբ։ Դա է սարսափելին, երբ որ դուք սկսում եք Աստծուն դնել մի կողմ, ստվերել նրա ներկայությունը և ձեր կյանքը լեցնել այլ կեղծ արժեքներով, թվացյալ իրողություններով, որոնք որ ձեզ թվում է, թե այս կյանքն է, սակայն իրականում մարախուղի նման մի պատրանք է, որոնք որ քամու սյուքի ազդեցության ներքո անմիջապես վերանում է և չտվում է և ձեր առջև բացում է լրիվ այլ տեսարան կյանքի։ Իմ ցանկությունն է, որ դուք այդ տեսարանը չկորցնեք։ Այն տեսարանը, որը ձեզ պարգևում է Աստված և ձեզ կոչել է քրիստոնյա լինելու, և ձեզ կոչել է արդարության և համերաշխության մարտիկներ լինելու, և ձեզ կոչել է Քրիստոսի անունը աշխարհին բերելու և վկայելու, որ այդ անունից է բխում փրկությունը, ողորմությունը և խաղաղությունը։ Եվ եթե մենք յուրաքանչյուրս մեր հերթին կրողներն ենք Քրիստոսի, ապա ունկնդիր լինենք առաքյալի այս հրավերին և ցույց տանք, որ իսկապես Քրիստոս մեր մեջ է, ոչ թե մեր հոգու ինչ-որ անկյունում, այլ Քրիստոս մեր մեջ է ամբողջապես, և Քրիստոս իր ներկայությամբ ոչ միայն մեզ գցնում է, այլև մեզ մղում է բարի և արդար գործերի։ Քրիստոս մեզ մղում է, որպեսզի մենք այս աշխարհին, մեր փոքրիկ աշխարհներում, մեր ընտանիքներում, մեր շրջապատում սեր փոխանցենք։ Քրիստոս մեզ մղում է, որպեսզի այն սերը, որը նա դրսևորում է մեր կյանքի հանդեպ, մեզ պարգևելով բազում առիթներ գոհունակության և Աստված փառաբանության, այդ առիթները դարձնենք մեզ համար պարտավորություններ, հանձնառություններ նոր, որպեսզի ընթանանք դեպի Աստված, այդ սերը մեզ պարգևած վերածելով մի նոր վկայության սիրո մեր քրիստոնեական կեցվածքի և նկարագրի մասին։ Եվ ուրեմն այս ապրումներով, այս մտորումներով, թող ձեր կյանքը առաջնորդվի, որպեսզի իսկապես Տիրոջ ներկայությունը սիրելիներ յուրաքանչյուրիս համար դառնա ոչ թե դատապարտություն, այլ Տիրոջ ներկայությունը մեզ համար դառնա խաղաղություն, մեզ համար դառնա սիրո ապրում, մեզ համար դառնա Տիրոջ ողորմության ընկալում, որպեսզի մենք իսկապես կարողանանք յուրաքանչյուր պահի ողջակուրվել մեր մեջ բնակվող Տիրոջ հետ և այդ ողջակուրումից կծնվի սուրբ, անմեղ և մաքուր այն խաղաղության սիրո ողջույնը, որով մենք կկարողանանք մաքուր սրտով, անեղծ սրտով գրկախառնվել մեր կողքինի հետ, որովհետև նրա մեջ կտեսնենք նույնպիսի Քրիստոսակրի։ Թող Տիրոջ սերը, խաղաղությունը
եւ ողորմությունը ամենքիս հետ լինեն այժմ եւ միշտ եւ ալիքյանս ալիք